դեպ մեր վիդեոն ընդհատվեց, եկ երկու մասով կանենք, այն վիդեոն ընդհատվեց, հերոս միշտ տեղ չկար, մենք տեղ ազատեցինք, որ կարենք նորմալ աշխատենք, մենք հիմա կետանք, ընդնենք մեր լավ տեղ, որ զենք մինեն նորմալ, կան են խոսում, դուրսն եմ մա վիդյանում, տունը կանում, ավես ինչ են անում, արը, գիժ են լարիվ, ըհան մարդ, ես որ կորավ, ալավ ես իլավ ինքը, բայց որ կորավ արը, արա մի արեք, հելոք մնացեք, արա խելոք եք լերեք եք, Հելոք մնացեք, ինչ եմ ասում ձեզ չեք հասկանում։ Հելոք մնացեք, այս հելոք հարը, չէ հարը, արին վիլիսը, հո։ Արեն ինչ ալնում են ջիրի ռաբելը։ Այդ էրեխի կիչ ուխուրների համար կանարեք, որով հետև իմա դրսում եմ նարին այդի որ չլնի։ Դե դուրս է էլ ենք կլնի անում բանել։ Հորես վիլիզները, կուպ է վիլիզները, ուրում ենց որոգ են բայցրանք եթում, ըհը, սետմանք կցեմ դրան տապել, հետե իարկե տան մեջ չնում, ըհը, ես այդ դամբուլը, մենք ուզ բեկ։ Որեսի չեղով։ Վայ։ Ավել եմ։ Իչն եմ աղտեց, տենց երկում։ Մարիշ ոքեց։ Արա սուս էք։ Բորով էրեք ես էրեքում։ Այն վեծ տարեքում։ Չոգիք դրան։ Համբրը։ Ուվ։ Չմեր ավորը։ Ուվ է դեպիլը։ Արի չներք եք կաղոս է բաստում։ Կող ինձ է ուշտի։ Հեսա, հեսա։ Արդը պրիցելով ուզում գլուղ տանում այդ։ Արը գլուղ չտվին։ Արդը այդ լարվ այդ պային էլի։ Միկրոպ է պետ են։ Գնավ տան ստիկնակ միշտ տեղեք։ Սպաս է սիկոն էրա։ Սրանք նեն շումցիում, սաղին պարձմ եմ սրանցում, բայց եթե չի տերնուր չլնեն ուլի։ Եվ
Wieso mehr Mädchen? Ich kann mich wohl nicht darum, aber ich habe mich nicht darum. Ara inče, sada. Gdje su me popite čarčarce, ne? Ono što parti nije, ono urode. Ovo često. Gdje bi li bez popita, da reče to se ne okuša? Ono što je ono nije? Ovo je, da si šlavo trajajte. Das ist schon so klein, man hat so kritisch, oder? Du mir wirst du nicht dreimal ins Tor gefallen. Oh, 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 der muss drücken, du Jogi. Oh, das ist. Oh, mein Nacken sei, der will der Bachtasse, wo es uns bei mir. Der muss ihn dann. Ես առաջի տեղ չնել, ռիզ ոտով։
Mi portiamo a pelle. Orderò qua. Ah, è morto. Ormai sono messo. Ora che ti metto morto la tua. Poi così. Molto così. Prima te li vede a più scuola. Te li vede a più scuola. Prof, tu sei in ste. Ora c'è inc nel deso. Ora su a più scuola. Ora a più scuola. Ora a più scuola c'è un pezzo. Oh no. Pensa a spawn lì, da buon senso qui gol è il chocolate e c'è venne e c'è la gamba stretta sto sesce ora svon c'è capo ora cheater ora vabbè se non cheater ben lavoro c'è non cheater io se con gol che ora è tutto cheater lì ora bocci e te cheater no qua che sore di nagno bocci di ore cheater non c'ha hanen allo ingir urterne bocci dei Giorgian kahan di pink mi cane orit bai c'ha moronak anpayman 50 like u bajan ortagervel Մենք են բանը։ Սա մի տեղ կարի կոճակին ջարդիկ այն կարի կոճակին գեվոր երիկա։ Որը տոշումով են դրած։ Պիտոմեց տվեց։ Ոգի գյուղան, բախտավոր են։ Մենակ տա, մենակ տա մի։ Որը պիտոմեց տվեց, ես ինչ փող մամո ջան, կոպո յորևի ինչ օրո։ Մենք չեմ ավատում, աշկերտից չեմ ավատում։ Ora buone morte te vedi. Ha, ha, sta me, mi spassi un attimo met svecale. Oh, e si gidek 600 almazanat spito metsa. E si shkan ban tvet inzi 10 rovenits. Yes ch. Un payman es video itak 150 like ek havakum. Ka neghanam ete duk 150 like ch havakek. Ora no. Hanes բախտավոր ակաունտա իմը։ Քինը մոտուց է։ Իսկ կարելի է փոխել։ Չէ՞ լավ։ Իսկ դինեմ որ մեկ։ Ժող ջան 150 լայք, 50 բաժանորդ, այդքան է կարելի։ Իսկ դուք սվետի մուսը տվելա։ Էմոջա, ոնց նայեն։ Տվելա։ Իսկ սա չի ծիծել։ Իտում է, չեմ ավատում, բայց գիտեք։ Արա սի շանը տանու ինչ կուզես դնես գրի Ջեկո Ջեկո Այ Իա Չի չի գրում Մեջա դի սախտը քին ասեմ չեն ավատա Որ նո բաց ակաունտը բան ասում դիտում ես Ու քունը դեռ լավ խորը դա մարքու Եթե դուք չեք նոր ստուգում, ես չեմ ասի։ Չեք։ Որ արմազ ուզում ես։ Քանի արմազ ուզում ես նայ։ Միատունը։ Չեք օդրի հայնա։ Լսի ես մի դրա վրա։ Ինչ ուզում։ Նա նոր ես։ Էմոցիա տա։ Հա։ Նոր էմոցիա տվեց։ Հլը հլը մտի դնա գոլ։ Ես դեռ չեմ շատում, ոնց որ մարդը պիտո մեծ անի։ Նայեք։ Էդ եք քանի։ Հենց նոր։ Ինչի՞ց։ Էվան, յա 10 ռով են դառնա պիտո մեծ։ Ուրեն ատվի պիտո մեծ։ Կայնի հանը։ Սա 10 ռով են դառնա նու բրսայթով կտա։ Որը պիտո մեծ շուն չի հասկանում։ Բայց էս դոնատը մարի 1520 ալու։ Ուհ տվեց։ Էս սկինն էլ տվեց։ Կերակ լավ է։ Չա, լա, լա։ Պելես հելտեն եք էմոցիա։ Էմոցիալ ունեմ արդեն։ Քանի ուրա։ Նայեք ինչ ուտեց։ Քոնենի։ Ժող ջան, անպայման սրատակ լիքը լայք ենք հավաքում։ Մեծի հատուկ ձեր համար է երևի տվել։ Դե, կհանդիպենք նշանքան։ Հայտնի։